կապ եմ հաստատելու Երևան, այսօր զրուցելու եմ ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանի հետ, կարծում եմ, որ պարոն Արզումանյանը այլևս մեզ հետ կապի մեջ է։ Պարոն Արզումանյան, դուք ինձ լսում եք։ Բարի երեկո, Դավիթ, լսում եմ։ Ողջույն։ Պարոն Արզումանյան, ասել, որ սա ինչ-որ անսպասելի բան էր, երևի միամտություն կլինի, բոլորս ստևական ժամանակ է խոսում են քաղաքական էսկալացիայի մասին, կառավարությունն էլ ըստ էության չէր թաքցնում, որ գործողություններ կարող են լինել, թե ինչ տեսակ, ինչ մասշտաբի իհարկե, որը մեկը իմանալ չէր կարող, բայց փաստ է, որ սրանք լայնամասշտաբ գործողություններ չեն, հարձակումներ չկան միանգամից մի քանի ուղղությամբ և մեծ քանակությամբ մարդու և տեխնիկայի կիրառմամբ, ինչպիսի խնդիր է լուծում այսպես լոկալ, բայց իրականում ցավալի կորուստների հետևանքով այս հարձակումներով, արդյոք այս փուլումի առանցքային խնդիր ունեն ոչ միայն արդեն Ադրբեջանը, այլև տարածաշրջանային խաղացողները, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան և Իրանը, որը որովհետև ներգրավված է այս գործընթացներում։ Անշուշտ արևի ամենասյանը բոլորը նշված կողմից կողմից ակտորները կապված են այս խաղի մեջ, մենք վաղուց միշտ խոսում ենք դրա մասին, որ դա հիվրիդային պատերազմ է, որը աշխատում է գորշ զոնայի հասկացողությունների մեջ և դա անում է ռազմական գործողություններ, որը չեն աշխատում լայնացավալ մասշտաբ, լայնամասշտաբ պատերազմի մասշտաբին և բայց հասնում են այն նպատակներին, որը քո արշավը թշնամին։ Եվ ստեղ իհարկե պետք է առաջինը հասկանալ և չմոռանալ, որ պատերազմը դա քաղաքականության շարունակությունն է ուրիշ մեթոդներով։ Անշուշտ իհարկե ռազմական գործողություններ են տեղի ունենում, մենք ունենք կորուստներ, բայց այդ կորուստների նպատակը և մեսիջը ուղղված է քաղաքական ասպարեզում զարգացող պրոցեսների հետ։ Եվ դուք պրոցեսը բավականին սառնակշիռ, հասկանաս ինչ է կատարվում։ Հասկանալի է, որ Հայաստանը փորձում անել քայլեր, որը դուրս են անում Հայաստանը եվրասիական վանդակից, անում են ռուս-թուրքական պայմանավորվածությունից, Ռուսաստանը կոչում է իր ազդեցությունը տարածաշրջանում Հայաստանում և ստիպված է գնալ սրման, որ կարողանա մնա տարածաշրջանում։ Ադրբեջանը չհասնելով իր ռազմավարական խնդիրներին, քաղաքական ոլորտում չունենալով միջանցք, հատկապես կոսած Զանգեզուրի չլուծելով փաստորեն հիմնական խնդիրներ, որ ինքը դրված է իր առջև, ստիպված են ուզի գնա էսկալացիայի, որտեղ եթե տարածաշրջանում դուունում ես Անդոր և հարաբերական խաղաղություն, Ադրբեջանը չի կարողանում հասնել իր նպատակներին։ Եթե տենց նայում եք, դա բավականին շուտ պարզվում է, որ նման ռազմական գործողությունները ձեռք են տալիս Ադրբեջանին և Ռուսաստանին, այդ երկու ակտորներն են, որ այսօր պատրաստ են և կարող են օգտագործել ռազմական էսկալացիան իրենց նպատակները հասնելու համար։ Մնացածներին բոլորի համար պետք է լինի խաղաղություն։ Խաղաղությունը ուզում է Հայաստանը, Վրաստանը, Իրանը և չի ուզում Ադրբեջանը, Թուրքիան նույն ձևի չի ուզում, բայց Թուրքիան այսօր երկրաշարժից հետո և նախընտրական փուլում գտնող ուղղակի չի կարողանում հասնել պրոբլեմները, եթե չեմ կարծում, այստեղ Թուրքիայի ճակատին ձերքը միջապես խառնված է։ Ուստի բավականին, եթե տենց արդեն որակյալ վերլուծությունը բերում է երկու ակտորների, կապված ակտորների, որի գործողությունները որոնք աշխատում են էսկալացիա և շանտաժի մեթոդներով, ռազմական շանտաժի մեթոդներով, դա Ռուսաստանն է և Ադրբեջանը։ Այն, որ այստեղ փորձում են Իրանի անօթաչում մտցնել խաղի մեջ ճակետներով, հասկանալի է, որ երևի փորձում են նաև այս էսկալացիայի մեջ ներգրավել Իրանը, բայց չեմ կարծում, որ Իրանը այդ քարերին կգնա, և այսօր երեք Իրանը հստակացել է, որ որևէ սահմանի փոփոխություններ Կովկասում անհնարինի Իրանի համար, և Իսրայելը և Ադրբեջանը պետք է ձեռք մնան քաշեն Կովկասի ճակատներում։ Դրա համար կարելի է Իսրայելի մասին է մտածել, բայց Իսրայելը ունի նույն ձևի ուժ պրոբլեմներ սահմանների Իրանի հետ, և մտածել, որ Իսրայելը կարող է Կովկասում նման գործողություն անել, իմ կարծիքով մի քիչ այնքան էլ մոտիվ չէ իրականությունից, անչափ։ Այո, և դրա համար, եթե տենց մոտենում ես, բավականին պարզ է դառնում, որ Հայաստանի քայլերը բերում են էսկալացիայի Ռուսաստանի Ադրբեջանի կողմին, և իմ կարծիքով այստեղ Հայաստանը պետք է հասկանա, որ իմ պատասխանը իմ կարծիքով պետք է ասիմետրիկ։ Հայաստանը պետք է պատասխանի ոչ թե ռազմական դաշտում, ռազմական դաշտում մենք արդեն պատասխանում ենք, եթե չզուգացնում ենք
թշնամուն, բայց հիմնական պատասխանը պետք է լինի քաղաքական ասպարեզում։ Հայաստանի պատասխանը պետք է լինի քաղաքական։ Ռուսաստանի, Ադրբեջանի էսկալացիան մենք պետք է լայնացնենք եւ խորացնենք մեր կապերը մուտքի հետ։ Պետք է շարունակենք մեր գործակցությունը անվտանգային ոլորտում Իրանի հետ, որտեղ իղել է Հայաստանը անվտանգության խորհրդի քարտուղարը 2 օր առաջ եւ իղել են պայմանավորվածություններ հարավ-հյուսիս տրանսպորտային կոմունիկացիաների բացման շուրջ։ Մենք պիտի աշխատենք եւ աշխատենք քաղաքական ոլորտում։ Եվ հիմնականը Ռուսաստանին պետք է չզուգացնել այս պրոցեսներից, եւ չզուգացումը պետք է լինի քաղաքական ոլորտում։ Ինք կարծիքով գալիս այն ժամանակ, եւ Հայաստանը կարող է եւ ինք կարծիքով պարտավոր է հայտարարել, որ ինքը դուրս է գալիս, ասենք, հապկից, որեւ նորից էսկալացիա է ունենում ռազմական, նորից Հայաստանի Հանրապետության տարածքներում, եւ նորից հապկը եւ ունացածները ոչ մի կոմենտ չեն ունենում։ Եվ սրումը կանգնեցնենք, ասեցնենք, Հայաստանը կարծիքով պիտի գնա այդ քայլերին, որտեղ բացատրել մնացած աշխարհին, միջազգային հանրության, ոնչու Հայաստանը մնում է Ռուսաստանի ռազմական դաշնակիցը, նման վիճակում ստանում է բավականին դժվար։ Շատ դժվար է ապացուցել եւ բացատրել բոլորին, ինչու Հայաստանը շարունակում է մնա այդ կապերի մեջ, ռազմական դաշնակակիցների կապերի մեջ Ռուսաստանի հետ։ Հայաստանը պիտի պատասխանի այդ ուղղությամբ, իմ կարծիքով։ Հիմա կոնկրետ դառնանք հապկի առաքելության, այսպես կոչված խաղաղապահ առաքելության Հայաստանում տեղակայվելու խնդրի նախորդին վստահ Դավիթ, այստեղ ուղղակի պետք է հասկանալ ինչն է բնորոշ, ինչն է հետևանքները։ Երբ քեզ ասում են, մենք բուրում ենք բերեք խաղապաղ, դու պատասխանում ես ոչ, դու ստանում ես սրում։ Ուղղակի պետք չէ միշտ լինել ռեֆլեքսի եւ միշտ պատասխանել Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմերի քայլերին։ Դու միշտ պատասխանում ես, քեզ ասում են խաղապաղ ուժեր, դու ասում ես ոչ, ես Եվրոպայի հետ եմ աշխատում, այլ մուտքի հետ ես աշխատում, եւ ստանում ես սրում, եւ ստանում ես նորից զինվորներ, որը կորուստներ ես ունենում։ Պետք է ուղղակի վերցնել ինիցիատիվան քո ձեռքերը եւ դու ձևավորես աշխարհը խաղը եւ դու վերցնես քո ձեռքերը խաղը։ Պետք չի սպասել, երբ աղոթ հապկը իհարկե խոսացրել են, դիսկուսիաներ են տեղի ունեցել եւ մենք ստացել ենք հետեւանքը սրումը։ Իմ կարծիքով պետք է վերջացնել այդ ցիկլները, որի մեջ մենք սպարտվում ենք։ Պետք է անել սեփական քայլեր եւ պայթեցնել այդ ցիկլները, որի շուրջ մենք կորցնում ենք ամենից։ Կորցնում ենք մեր հապկի հետ կապված հետևանքներն եկունեն, որը ունենում ենք այսօր։ Հասկանում ենք, պետք է հասկանալ, որն է հետևանքը եւ որն է մոտիվը, որից սկսվում է։ Ռուսաստանը շանտաժի է ենթարկում, այդ շանտաժին պետք է պատասխանես քաղաքական մեթոդներով։ Ոչ թե մտնես դիսկուսիաների մեջ, հապկը ոնց է մտնում, չպատասխանես հապկին, բայց կարճ եւ հանգիստ տեղյակ պայես Ռուսաստանին, որ հապկից դուրս ես գալիս։ Եվ համոզված եմ, այդ դեպքում մենք կունենանք անդորմի 2-3 ամիս։ Եվ որտեղ Ռուսաստանը սովոր է աշխատել, երբ իրանից խոսում ես ուժային լեզվով, Ադրբեջանը, Թուրքիան նույն ձևի, ասիական կայսրությունները, ասիական մտածելակերպը ընդունում է միայն ուժը։ Եթե փորձում ես չես գնահատում, եթե փորձում ես խոսել ուրիշ լեզվով, դու ստանում ես խնդիրներ։ Դրա համար, եթե դու պատրաստ չես եւ չես կարող գնաս ռազմական լայնածավալ գործողությունների եւ Ադրբեջանը պատրաստ չի, եւ դու հասկանում ես Ադրբեջանը նպատակավորներին օգտագործում է ոչ իրեգուլար մեթոդները, կոդեմ, դու պետք է պատասխանես քաղաքական ոլորտում, նորից եմ կրկնում։ Հայկական իշխող վերնախաղը պիտի հասկանա, որ պիտի աշխատի քաղաքական ոլորտում, միջազգային ասպարեզում եւ քաղաքական մեթոդներով։ Պետք է ի վերջո վերջացնել քո կապերը եվրասիական ուժային կենտրոնների հետ։
Մինչև այդ քայլին չգնաս, դու միշտ ստանալու ես սրություն, միշտ կստանալու ես կորուստներ, զինվորներ ես կորցնելու, հողեր ես կորցնելու և ինքնաիշխանությունն ես կորցնելու։ Պետք է մի քիչ արդեն պարզ է, վիճակ ինքան պարզ է և հասկանալի իմ կարծիքով, արդեն խաղալու, մանյորենելու տեղ չեն թողնում քեզ։ Պետք է ընդունել որոշում և ի վերջո փակել եվրասիական Հայաստանի պատմության այս էտապը, սկսել գտնել ուրիշ դաշնակիցներ։ Հերիքա Ռուսաստանին ձևանել, որ դա դաշնակից է, ռազմական դաշնակից է, պետք է վերջակետ դնել։ Ադրբեջանի կողմից դա լավ մտածված քայլ է, ես պետք է ասեմ, լավ մտածված քայլ է տեղեկատվական պատերազմի ասպարեզում։ Եվ այդ քայլը ուղղված է ոչ թե Հայաստանի, ոչ թե Ռուսաստանի, բայց ուղղված է Արևմուտքին։ Ադրբեջանը տեղեկատվական կամպանիա է սկսել, որի շուրջ ինքը փորձում է ապացուցել, ցույց տալ Արևմուտքին, որ Հայաստանը, դու ճիշտ եք ասել, դա Ռուսաստանի և Իրանի դաշնակիցն է։ Եվ այստեղ Ադրբեջանը ցավոք սրտի մեզ համար ունի ձևավորված ռազմական ուժեր, անվտանգության ուժեր, որ կազմված են, վաղուց կազմված են և աշխատում են։ Եվ հայկական կողմը մինչև այսօր ցավոք սրտի չունի ոչ ռազմավարություն, ոչ ինտեղեկվական պատերազմի անցկացնելու ուժեր։ Այդ ոլորտը մինչև այսօր ցավոք սրտի մնում է չձևավորված, եթե հիշում եք վերջի ժամանակ մենք դրամացի մի երկու շաբաթ առաջ խոսացել ենք, բայց այդ ախնդիրները երկու շաբաթում չեն լուծվում և ցավոք սրտի մինչև այսօր հայկական կողմը տենց է չսկսեց այդ ուղղությամբ աշխատել։ Այո, դա տեղեկատվական կամպանիայի միջոց է, որը ուղղված է Արևմուտքի հասարակության, քաղաքական կենտրոնների և այլ, և այլ, և այլ։ Եվ հայկական կողմը պիտի պատասխանի, բայց մենք այդ միջոցներ չունենք ցավոք սրտի, մենք չունենք ձևավորված ստորաբաժանումներ չակետներում տեղեկատվական պատերազմի համար։ Դրա համար մենք որպես հասարակություն չակետներով ֆիդայինական մեթոդներով պետք է փորձենք չեզոքացնել այդ հարձակումը իմ տեղեկատվական դաշտում, բայց ի վերջո պետք է այստեղ էլ դասել քաղել և սկսել աշխատել այդ ուղղությամբ, հերիք այտենց չի կարելի։ Այսօրվա 21 դարում տեղեկատվական պատերազմը, տեղեկատվական դոմենը դա կայացած դոմեն է պատերազմի և դու չես կարող դա ժխտես և չես կարող չես աշխատես այդ ոլորտում, cyber security-ին, cyber պատերազմները, offensive, defensive, տեղեկատվական պատերազմները, cognitive պատերազմները, դրանք բոլորը ձևավորված են և Ադրբեջանը դա բավականին կոմպետենտ օգտագործում է։ Հասկանալի Ադրբեջանը ունի դաշնակիցներ, որ դա Իրան օգնում է պատերազմի այդ ոլորտները ձևավորել, բայց դա մեր խնդիրները չի փակում։ Նման գործողություններ, նման հայտարարություններ շարունակվելու են։ Հայկական կողմը պիտի պատրաստվի պետական մակարդակում որը ձևավորել տեղեկատվական պատերազմի կանոնները, մոտեցումները, ռազմավարությունը, տակտիկան։ Այսօր ցավոք սրտի մենք դա չունենք։ Փարքասու հայկական հասարակությունը սովորում է և այսինքն սրման ժամանակ մենք չունենք այնպես պանիկական հայտարարություններ, ցանցերում նորություններ չեն տարածվում և այլ, և այլ։ Մենք որպես ժողովուրդ հասարակություն բավական խելոք ենք չափի, խելոք ենք, իրոք խելոք ենք, եկ սովորում ենք, բայց հասարակության պատրաստությունը իրան ճիշտ դրսևորել տեղեկատվական պատերազմում չի փակում այն բացուկ թողումը, որ պետությունը պետողությամբ չի աշխատում։ Մինչև այդ խնդիրը չլուծենք, մենք ունենալու ենք խնդիրներ։ Իհարկե դրա շարունակելու են։
Եթե կարող ես նորից են կրկնում, դա շարունակվել է, դա ռազմավարություն է, գորզոնա եմ անցկացնում ռազմական գործողությունների, դա տակտիկա է, դա մշակված է, դա լավ մտածած մոտեցումներ է, ռազմական գործիքը ոնց ես օգտագործում։ Եվ դու պիտի պատասխանես այսօր լինելով քո հնարավորություններից, նորից եմ կրկնում, դու քո պատասխանը կարող է լինի քաղաքական կամ աշխարհաքաղաքական ոլորտում։ Եթե աշխարհաքաղաքական ոլորտում Հայաստանը դեռ պատրաստ չէ միանգամից կտրուկ կտրել Ռուսաստանի եվրասիական ուժային կենտրոնների հետ, բայց քաղաքական ոլորտում մենք անպայման կարող ենք պատասխանել, մենք կարող ենք խնդիր դնել, որ լայնացնենք եվրոդիտողական դիտավորության ֆունկցիաները եւ այլ այդ աշխատանքները շարունակենք, հստակ հայտարարենք, որ ագրեսիա տեղի ունենում եւ ի վերջո անել քայլեր, որը քեզ ցույց կտան աշխարհին, որ դու իրոք մտադիր ես դուրս գալ Ռուսաստանից ռազմական դաշնակից, դաշնակից։ Այսօր ցավոք սրտի արտաքին դիտորդի համար անհասկանալի է, արդյոք Հայաստանը ուզում է դուրս գալ, արդյոք Հայաստանը պատրաստ է փոխել իր վեկտորը եւ գնալ ուրիշ ճանապարհով։ Ես ամենը շարունակում եմ ցավոք սրտի։ Մենք վաղուց շատ եք խոսել դրա մասին, Փելոզի օրից եւ հասել է եւ Փելոզին այս Հայաստանը, հիշում եք այդ ժամանակից Հայաստանի առջեւ հստակ հարց էր, որ Հայաստանը պիտի անի ընտրություն։ Մակրոնն է հետո խոսել, մնացած բարձր աստիճանի գործիչներ մուտքից որիքեն հասել են, որ Հայաստանը պիտի անի ընտրություն։ Այսօր Հայաստանը ընտրությունը չի արել։ Եթե այնու ես մուտքի կողմից ես նայում, դա աչքերով, այդ աշխատանքը դեռ չի արվել, այդ մեկ այդ կամքը, այդ ընտրությունը դեռ չեն արել, եւ Հայաստանը պիտի անի հստակ քաղաքական քայլեր, գործողություններ, որը արևմուտքին, Իրանին, նացածներին ցույց կտան, որ Հայաստանը ընտրություն է արել։ Մինչև դա չանես, ես գորժոնայի գործողությունները, գորժոնայի մոտեցումները, ռազմական գործողությունները շարունակվելու են ցավոք սրտի։ Իհարկե։ Ինչպես նա որ տաղավարում հյուրընկալել է ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանին։